Թուրքիայի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որում քննադատում է Միացյալ Նահանգների ազգային պաշտպանության ոլորտում լիազորությունների մասին 2022 թվականի օրենքում արված փոփոխությունը։ Իսկ այնի դեպ պետք քարտուղարից պահանջում է հաշվետվություն թուրքական ծայրահեղական գորշ գալեր կազմակերպության գործունեության մասին հասկանալու համար, արժե այն ահաբեկչական կառույց ճանաչել ու վերջնականապես արգելել դրա գործունեությունը։ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի տևական ջանքերի հետո օրենքում փոփոխություն կատարելու առաջարկն այս ամիս կոնգրեսի ներկայացուցիչների պալատեր ներկայացրել դեմոկրատ կոնգրեսական Դինա Թիտուսը։ Ցավալի ու մտահոգիչ է, որ նման անհիմն փոփոխությունը, որն անհամատեղելի է Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների Դաշինքի ոգուն, նույնիսկ կարող է դիտարկվել Միացյալ Նահանգների Կոնգրեսի պալատում։ Հակաթուրքական լոբիների նման նախաձեռնությունները, որոնք առաջին անգամ ընդունվեցին Եվրոպական որոշ շրջանակների կողմից եւ այժմ Միացյալ Նահանգներում, վնասում են ահաբեկչության դեմ մեր ընդհանուր պայքարին։ Փոխարենը Թուրքիայի արտգործնախարարությունն առաջարկել է Դաշնակից Միացյալ Նահանգներին ու բոլոր երկրներին, այսպես ասած, երևակայական եւ զրպարտչական մեղադրանքներին զարկ տալու փոխարեն իրական ահաբեկչական կազմակերպությունների դեմ պայքար մղել։ Գերատեսչությունը չի զլացել նաեւ հստակեցնել, թե ում նկատի ունի, ասենք Քուրդիստանի աշխատավորական կուսակցությունը եւ Գյուլենական շարժմանը։ Անկարայի բողոքի ձայնը չի անտեսել ամերիկացի լրագրող Լինդսի Սնելը։ Թվիթերի իրեջումն ագրել է, որ ամբողջ Եվրամիությունում գորշ գայլերը պղծում են հայոց ցեղասպանության հուշահամալիրները, ավերում քրդերի խանութները, հարձակվում, սպառնում եւ նույնիսկ սպանում նրանց, ովքեր դիմակայում են իրենց։ Դրանք իսկական ահաբեկչական կազմակերպություն են, եզրափակել է լրագրողը։ Անայտ Իվանյան, Երկիրն այսօր։